Այսօր սեպտեմբերի 23-ն է ուրբաթ, առաջին լրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, առաջիկա ժամերին տաղավարում կաշխատեմ ես Արթուր Աղաբեկյանս, բարի լույս։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում ելույթ է ունեցել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանին, հայտարարել, թե Ադրբեջանի պաշտոնական խոսույթը և տեղեկատվական այլ աղբյուրները հուշում են, որ Ադրբեջանը մտադիր է օկուպացնել Հայաստանի այլ տարածքներ, ինչը պետք է կանխել։ Ըստ վարչապետի, Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր, հատկապես հաշվի առնելով, որ Ադրբեջանն ամեն օր խախտում է հրադադարը և զոհերի ու վիրավորների թիվը կարող է փոփոխվել ցանկացած պահի։ In the wake of this offensive, the official narrative and other sources of information suggest that Azerbaijan intends to occupy more territories of Armenia, which needs to be prevented. I want to stress that the risk of new aggression by Azerbaijan remains very high, especially taking into account that every day Azerbaijan violates the ceasefire and the number of casualties and those injured could change any moment. Another factor for further escalation can be inappropriate reaction to this situation by the regional security organizations, which raised very hard questions among Armenian society. Ladies and gentlemen, despite the above-mentioned facts, Azerbaijan is trying to pose itself as a country seeking peace in our region, peace with Armenia. Hearing from a side what Azerbaijan is saying, you can even be impressed by its devotion to peace efforts. And for staging this impression, Azerbaijan is using the subjects of peace treaty with Armenia, border delimitation, and regional communication opening agenda. Why we have no tangible progress in these directions? The reason is very simple. Azerbaijan is using all those topics for territorial claims against Armenia. For example, one of the most important subjects of peace treaty is bilateral recognition of territorial integrity between Armenia and Azerbaijan. We have already declared that we are ready to do so, but Azerbaijan hasn't done it so far. On the contrary, Azerbaijan has been publicly voicing that the entire south and east of Armenia and even the capital city of Yerevan is an Azerbaijani land. On the other hand, Azerbaijan is keeping under occupation tangible territories of Armenia, and as I said, the risk of new aggression by Azerbaijan remains very high. Խոսելով տարածաշրջանային տրանսպորտային հաղորդակցության կապերի բացման մասին, Փաշինյանը նշել է, թե Ադրբեջանը փորձում է այս քննարկման մեջ Հայաստանին ներկայացնել որպես ապակառուցողական կողմ։ Ադրբեջանն ակնարկում է, որ Հայաստանը պետք է արտատարածքային միջանցք տրամադրի, մինչդեռ եռակողմ հայտարարության մեջ ոչինչ չկա միջանցքի տարածքայնության մասին։ Հայտարարության մեջ նշվում է միայն մեկ միջանցքի մասին և դա Լաչինի միջանցքն է Լեռնային Ղարաբաղի համար, ասել է վարչապետը։ Azerbaijan is hinting that Armenia has to provide an extraterritorial corridor, and according to them, the 9th article of the trilateral statement from November 9, 2020 is supposed to do that. The trilateral statement is a public document, and in the 9th article, there is nothing about corridor, extraterritoriality, etc. So what is the purpose of Azerbaijan? To create a new crisis as a pretext for a new aggression against Armenia and for a new territorial claim. We have shared packages of proposals with Azerbaijan on the topic of opening communications, and if Azerbaijan accepts that those routes must operate according to national legislations, we can decide on this
very quickly. By the way, the trilateral statements from November 9, 2020 and January 11, 2021 imply that not only Armenia should provide roads to Azerbaijan, but Azerbaijan should provide roads to Armenia too, and we haven't received anything so far. As for the corridor wording, it is very important to note that in the trilateral statement from November 9, only one corridor is mentioned, and it is the Lachin corridor for Nagorno-Karabakh. Նիկոլ Փաշինյանն իր ելույթում ընդգծել է, թե տարածաշրջանային կայունության վճռորոշ գործոններից մեկը Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորումն է, որտեղ հասցեագրվելու եւ երաշխավորվելու են Լեռնային Ղարաբաղում բնակվող հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Վարչապետը նշել է, թե Լեռնային Ղարաբաղում Ղարաբաղի հայերի միջազգային հանրության աջակցության կարիքն ունեն։ Nevertheless, the Armenians in Nagorno-Karabakh are in need of the support of international community. We call to support the secure and unhindered access of UN humanitarian agencies to Nagorno-Karabakh in order to assess the human rights situation and ensure protection of cultural heritage on the ground. We think that the Office of the UN High Commissioner for Refugees and the independent fact-finding mission of UNESCO should have access to the Nagorno-Karabakh conflict zone. Unfortunately, Azerbaijan has been blocking both missions by making artificial political preconditions, essentially blocking the access of an independent fact-finding mission in Nagorno-Karabakh. It is also reprehensible that Azerbaijan stalls the repatriation of Armenian prisoners of war, inter alia subjecting them to artificial trials in gross violation of international humanitarian law, its own commitments, and contrary to the calls of the international community. Նիկոլ Փաշինյանը խոսել է ժողովրդավարության վիճակից, փաստել, որ ադրբեջանական հարձակումների թիրախը ոչ միայն Հայաստանի անկախությունն է, ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, այլ նաև Հայաստանի ժողովրդավարությունը։ Հայկական ժողովրդավարությունը պայքարում է մի մթնոլորտում, երբ Ադրբեջանն ամեն օր ուժ է գործադրում միակողմանիորեն պարտադրելու իր ծրագրերը, վերջ դնելու հայկական պետականությանը, անկախությանը եւ ժողովրդավարությանը, ասել է վարչապետը։ It is very important to state that the target of Azerbaijani attacks isn't only the independence, sovereignty, and territorial integrity of Armenia, but democracy of Armenia too. Despite the expectation of some forces, Armenia stayed democratic after devastating war of 2020. Using the tool of free, fair, and democratic elections as a way out from internal political crisis. International community unanimously recognized and praised this fact. The Armenian democracy is struggling in an atmosphere when Azerbaijan is using force every day to impose its plans unilaterally, to bring to the end the Armenian statehood, independence, and democracy. But I'm here to announce that we are determined to defend our democracy, independence, sovereignty, and territorial integrity by all means. I want to underscore that diplomatic solutions are an absolute priority for us, and the full engagement and support of international community is crucial. In this regard, I would like to mention that the international observation mission to the Armenia-Azerbaijan bordering areas would be an important factor for regional stability.
ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանում Նիկոլ Փաշինյանի ելույթն ամբողջությամբ կարող եք դիտել լուրերի թողարկումից հետո։ Վարչապետը Նյու Յորքում հանդիպել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենին, անդրադարձել Ադրբեջանի ագրեսիային, կարևորելով տեղի ունեցածի վերաբերյալ Վաշինգտոնից հնչեցվող հստակ դիրքորոշումներն ու գնահատականները։ Նշել է նաև միջազգային հանրության կողմից ադրբեջանական գործողությունների դատապարտման, Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերման, Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի ապահովման և հումանիտար այլ խնդիրների ուղղությամբ համարժեք արձագանքի կարևորությունը։ Էնթոնի Բլինքենն ընդգծել է նահանգների պատրաստակամությունը շարունակելու ջանքերը բանակցային ու խաղաղ գործընթացին, կարևորելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և երկարատև կարգավորման անհրաժեշտությունը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը կարևորել է ադրբեջանական գործողությունների դատապարտման, Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական ստորաբաժանումների անհապաղ դուրսբերման ուղղությամբ միջազգային հանրության համարժեք արձագանքի կարևորությունը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նշել է, որ չափազանց մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած դեպքերի առնչությամբ։ Ստոլտենբերգը կարևորել է տարածաշրջանային խնդիրների բանակցային եղանակով կարգավորման անհրաժեշտությունն ու այդ ուղղությամբ հետևողական ջանքերի գործադրումը, այդ թվում միջազգային գործընկերների աջակցությամբ։ Վարչապետը Նյու Յորքում նաև հանդիպել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսիին, ընդգծել միջազգային հանրության, այդ թվում Իրանի համարժեք արձագանքի կարևորությունը։ Ռայիսին նշել է, որ Իրանն ուշադրությամբ հետևում է զարգացումներին և հավելել, որ տարածաշրջանում բոլոր խնդիրները պետք է լուծվեն բացառապես խաղաղ ճանապարհով։ Իրանի նախագահի խոսքով պետությունների տարածքային ամբողջականության և տարածաշրջանում սահմանների փոփոխության անթույլատրելիության վերաբերյալ Իրանի դիրքորոշումը հստակ է և Հայաստանի հետ Իրանի կապը չպետք է վտանգվի։ Ռայիսին շեշտել է, որ իր երկիրը պատրաստ է աջակցել տարածաշրջանում խաղաղության հաստատմանը, հավելելով, որ Հայաստանի անվտանգության հարցը կարևոր է Իրանի համար։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ Նյու Յորքում մասնակցել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանին մասնակցող երկրների պատվիրակությունների պատվին Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի կողմից տրված ընդունելությանը։ Տեղի է ունեցել նախարարի և Բայդենի կարճատև զրույցը։ Արարատ Միրզոյանը նաև մասնակցել է հնագույն քաղաքակրթությունների ֆորումի նախարարական հանդիպմանը և հանդես եկել ելույթով։ Նշել է, թե պատերազմից հետո ադրբեջանական վերահսկողության տակ անցած Լեռնային Ղարաբաղի տարածքներում Ադրբեջանը ոչնչացնում է հայկական պատմամշակութային ժառանգությունը։ Ըստ Միրզոյանի, ավելի քան հրատապ է միջազգային հանրության գործուն և հաստատակամ արձագանքը կանխելու այս բարբարոսական գործողությունները, որոնք վտանգում են խաղաղությանն ուղղված ջանքերը և տարածաշրջանում կայունության ու անվտանգության հաստատումը։ Խոշոր խաղացողները Միացյալ Նահանգները, Եվրամիությունը և Ռուսաստանը ոչ թե ազդեցություն չունեն, այլ բավարար գործիքակազմ չեն գործադրում Ադրբեջանի ագրեսիան զսպելու համար։ Առաջին լրատվականի հետ զրույցում ադրբեջանագետ Տարոն Հովհաննիսյանը նշել է, թե Ադրբեջանին կարող են զսպել տնտեսական պատժամիջոցները։ Այսինքն պարզ պետք է տարբերակենք, եթե մենք խոսում ենք Ադրբեջանի ագրեսիան երկարաժամկետ զսպելու մասին, ապա դա հայտարարությունների միջոցով չի կարող լինել։ Այն ինչ որ դուք նշեցիք Պելոսիի այցը, Միացյալ Նահանգներից, այդ թվում Բլինքենի հայտարարությունները, ներկա պահին օրինակ նույն ձեր նշած ՀԱՊԿ գլխավոր քարտուղար եւ առաքելության այստեղ գտնվելը, ցանկացած հայտարարություն, ցանկացած այց եւ այլն, եթե չի ուղեկցվում կոնկրետ գործողություններով, դա ընդհանրապես կարող է կարճաժամկետ հետաձգել Ադրբեջանի նոր ագրեսիան կամ ագրեսիայի ալիքը։ Բայց սա չի նշանակում, որ մեթոդներ գոյություն չունեն։ Մեթոդներ գոյություն ունեն միջազգային պրակտիկայում եւ դրանք ոչ թե հայտարարություններն են, ինչպես նշեցի, այլ հստակ քայլերը։ Հստակ քայլերի մի քանի մեխանիզմներ կան, որոնց մասին կարող ենք խոսել, կիրառված միջազգային պրակտիկայում։ Դա մեկը պատժամիջոցներն են տնտեսական, իսկ Ադրբեջանը իր ռազմական մեքենան հենված է նավթային գործարքների վրա եւ նավթագազային առևտրի վրա եւ տնտեսական պատժամիջոցները կարող են շատ լուրջ հարվածել Ադրբեջանին, բայց այս առումով փորձենք կետային առաջ գնալ, օրինակ Եվրամիությունը շահագրգռված չէ այս պահին տնտեսական պատժամիջոցներ կիրառելու հարցում եւ
Միացյալ Նահանգները եւս դժվար թե նմանատիպ քայլի այս պահին դիմի, քանի որ թեկուզ եւ քաղաքական իմաստով այլընտրանքային մասնավորապես գազի աղբյուրները Եվրամիության համար այս պահին կենսական նշանակություն ունեն։ Պրահայում անցկացվելիք միջոցառման ընթացքում Նիկոլ Փաշինյանի ու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպումը բացառված չէ, ասել է արտգործնախարարության խոսնակը, պատասխանելով Armenpress-ի հարցին։ Այս պահին նման հանդիպում հաստատված չէ, նշել է Վահան Հունանյանը, Թուրքիայի նախագահն ավելի վաղ հայտարարել էր Պրահայում քաղաքական հանրության գագաթնաժողովի շրջանակում Հայաստանի վարչապետի հետ հանդիպման հնարավորության մասին։ Եվրոպական միության գագաթնաժողովը տեղի կունենա հոկտեմբերի 6-ին։ Վրաստանը պատրաստ է Հայաստանի և Ադրբեջանի միջև երկխոսության կենտրոն դառնալ հանուն տարածաշրջանում խաղաղության։ Այս մասին հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ելույթ ունենալով ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանում։ Ղարիբաշվիլիի խոսքով խաղաղ հարևանության նախաձեռնությունը միտված չէ գործող ձևաչափերին փոխարինելուն։ Նա նշել է, որ Վրաստանը հույս ունի դառնալ բարեխիղճ միջնորդ, որը կօգնի նորմալացնել տարածաշրջանային անվտանգությունը։ Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Ջուդի Չուի հետ, կոչ արել դադարեցնել Միացյալ Նահանգների կողմից ռազմական օգնությունը Ադրբեջանին։ 2019-ին կոնգրեսականն այցելել էր Արցախ, ինչի պատճառով արգելվել էր նրա մուտքն Ադրբեջան։ Դա ինձ ստիպում է ավելի ակտիվ հանդես գալ Արցախի և Հայաստանի խաղաղ ժողովրդի օգտին, նշել է կոնգրեսական Չուն, որը Հայաստանի դեմ վերջին հարձակումները որակել է որպես հերթական հարձակում ինքնորոշման, ժողովրդավարության և ազատության գաղափարների վրա։ Միացյալ Թագավորության խորհրդարանի պատգամավոր Քրիս Լոուն կարևորել է, որ երկրի կառավարությունը հրատապ հայտարարությամբ դատապարտի Ադրբեջանի ագրեսիան։ Միացյալ Թագավորության կառավարությունը պետք է աջակցի աշխարհի ջանքերին դադարեցնելու Ադրբեջանի ագրեսիան ու բռնությունը, գրել է նա Թվիթերում։ Հայաստանի դեմ Ադրբեջանի վերջին ագրեսիայից հետո նախագահ Ջո Բայդենի վարչակազմի վրա մեծ ճնշում է գործադրվում Բաքվի հետ անվտանգության ոլորտում համագործակցության կապակցությամբ։ Ադրբեջանական Թուրանի փոխանցմամբ 8 սենատորներ, այդ թվում նախագահի նախկին թեկնածուներ, նախորդին նամակ են ուղարկել պետքարտուղար Էնթոնի Բլինքենին ու պաշտպանության նախարար Լլոյդ Օսթինին։ Նրանք հետաքրքրվում են, արդյոք երկրի վարչակազմը պատրաստվում է շարունակել համագործակցել Բաքվի հետ անվտանգության ոլորտում։ Ամերիկացի օրենսդիրները նաև ցանկանում են տեղեկանալ, արդյոք Վաշինգտոնը որևէ օգնություն ցուցաբերել է այն ստորաբաժանումներին, որոնք մասնակցել են Հայաստանի դեմ ագրեսիային։ Միացյալ Նահանգներն աջակցում է հայ ժողովրդին, տեղյակ է Ադրբեջանի ագրեսիայի մասին, ուղիներ է որոնում օգնելու պաշտպանել Հայաստանի ժողովրդավարությունը և ուժեղացնել երկրի անվտանգությունը։ Ամերիկայի հայկական համագումարի գործադիր տնօրեն Բրայան Արտունին այդ մասին ասել է Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում։ Եթե վերարտադրենք խոսնակի խոսքը, ապա նա ասել է, որ առանց անվտանգության չի կարող լինել ժողովրդավարություն և հակառակը։ Նրանք երկուսն էլ անհրաժեշտ են։ Այդ ուղերձը մի քանի անգամ հնչել է։ Դրա մասին նաև խոսել է Բայդենի վարչակազմը ժողովրդավարության կարևորության և բռնապետության դեմ նրանց մարտահրավերների տեսանկյունից։ Ամերիկահայ կառույցների ղեկավարները կարևորել են այցը հատկապես Հայաստանի անվտանգության ապահովման հարցում ԱՄՆ-ի հնարավոր ներգրավվածության տեսանկյունից։ Նախորդ վարչակազմը ավելի քան $100 միլիոն օգնություն էր տրամադրել Ադրբեջանին, անտեսելով Հայաստանը։ Այս ի հայտ եկած անհավասարակշռությունը պետք է վերացվի, ուստի այս այցի ընթացքում հանդիպումներն այդ առումով կարևոր հնարավորություն է, ավելի ամրապնդելու Հայաստանի կապերը ԱՄՆ-ի հետ և նպաստելու Հայաստանի անվտանգության ամրապնդմանը։ Չեմ կարող ասել, թե ինչ ուղղությամբ կընթանան քննարկումները, սակայն այսպիսով Միացյալ Նահանգներն առաջ է գալիս և շեշտում, որ Հայաստանի անվտանգությունը մեզ համար ազգային առաջնահերթություն է և մենք գործնականում օգտակար կլինենք այդ հարցում։ Արամ Համբարյանը ներկայացուցիչների պալատի խոսնակի այցը Հայաստանի պաշտպանության նախարարություն բնորոշում է ավելի քան խորհրդանշական, իսկ Բրայան Արտունու կարծիքով դա կարևոր հանդիպում էր և լավ ազդանշան։ Կարծում եմ շատ կարևոր քննարկումներ են ընթանում, թե ինչպես Միացյալ Նահանգները կարող է դառնալ Հայաստանի անվտանգությանը նպաստող հավասարման մի մաս։ Խոսնակի գլխավորած պատվիրակության այս հանդիպումը անշուշտ չափազանց կարևոր է։ Այս զրույցը սկիզբ է դնում քննարկումների ապագայում հնարավորությունների ստեղծման համար։
Վաշինգտոնի հայդատի հանձնախմբի ղեկավարի կարծիքով խոսնակ Փելոսիի այցերը, ինչպես Հայաստան, այնպես էլ վերջերս Թայվան, վկայում են ավելի շատ վարչակազմի քաղաքական անվճռականության մասին, որն ըստ Համբարյանի վարում է ագրեսիվ տերությունների խաղաղեցման քաղաքականություն։ Ամերիկայի հայկական համագումարի գործադիր տնօրենն էլ գտնում է, որ այս երկու այցերը փոխկապակցված են ընդդեմ բռնապետության ժողովրդավարության պաշտպանության մոտեցմամբ։ Ըստ Արդունիի, իր պաշտոնավարման ընթացքում խոսնակ Փելոսին մարդու իրավունքների պաշտպանության հիմնական ջատագովներից էր, որը համապատասխանում է Միացյալ Նահանգների ընդհանուր տեսլականին ժողովրդավարության աջակցության առումով։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանն ու Գարեգին II երեկոյան հանդիպել են Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Մայրաթորի տարածած հայտարարությունում նշվում է, թե Հայաստանում ստեղծված իրավիճակի առնչությամբ տեղի է ունեցել շահագրգիռ քննարկում, որոշում է ընդունվել հանդիպումները շարունակել։ Քաղաքագետ Էդվարդ Անտինյանը երեք նախագահների ու կաթողիկոսի հանդիպումից ոչ մի սպասելիք չունի։ Առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե եթե նախագահներից երկուսը համաձայնվում են նստել Հայաստանի անկախությունից հրաժարվելու կոչ անող պետական գործչի հետ, դառնում են հանցակից։ Ինչ վերաբերում է երեք նախագահների եւ կաթողիկոսի հանդիպմանը, որևէ սպասելիք ես չունեմ, որովհետեւ եթե երեք նախագահներից մեկը համառորեն պնդում էր, որ մենք պետք է մտնենք Ռուսաստանի կազմ, լա դնում եմ մի կողմ քաղաքական հոտառությունը, թե մեզ ուր էր ուղարկում։ Առհասարակ ինչպես կարելի է մտածել, հրաժարվել պետականությունից հանուն անվտանգության, կարելի է կարծել այդ անվտանգությունը Ռուսաստանը ի վիճակի է ապահովել։ Այսինքն եթե մեր երեք նախագահներից երկուսը կամ կաթողիկոսը համաձայնվում են նստել Հայաստանի անկախությունից հրաժարվելու կոչ անող պետական հանցագործի հետ, լեգիտիմացնում են նրա գոյությունը եւ նրանք պարզապես դառնում են հանցակից։ Շատ ցավում եմ դրա համար։ Եթե գոնե իրանք ի սկզբանե ասեին մենք ունենք նախապայման, հրաժարվել ես արդյոք քո ապուշ մտքերից, թե դեռ շարունակում ես դրա կրողը լինել, կարելի է ինչ-որ միտեղ հասկանալ, որ փորձում են դարձի բերեն, էլի։ Բայց եթե առանց նախապայմանի նստում ես, խոսում ես մի մարդու հետ, որ քո ինքնիշխանությունից հրաժարվելու կոչ է անում եւ ցույց տալիս, որ եթե իրանք անիշխանություն դա պետք է անեն, իսկ դրա վտանգները կարելի է կարծել չեն հասկանում, հա։ Դուք պատկերացրեք, հիմա Ռուսաստանից թե ինչպես են դուրս գալիս մարդիկ, որտեվ չեն ուզում գնան պատերազմ։ Ինչ է առաջարկում Հայաստանը այդ պատերազմին մասնակցեր։ Բայց Ռուսաստանին ենք միանում։ Արդյունքում ինչ պետք է ունենայինք։ Մտածել ենք դրա մասին։ Ես բացարձակ այն կարծիքին չեմ, որ նրանք ովքեր հիմա լքում են Ռուսաստանը կամ վախկոտներ են կամ չգիտես ինչ։ Իստում կքննարկի Տիգրան Ավինյանին փոխքաղաքապետ նշանակելու հարցը նախագիծն ընդգրկված է նիստի օրակարգում։ Երեք տեղի է ունեցել ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, ուսումնասիրվել եւ քննարկվել են ոստիկանության 4 աշխատակիցների նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Եռաբլուր զինվորական պանթեոնում անկախության օրը տեղի ունեցած միջադեպի զոհվածների ծնողների նկատմամբ անհամաչափ ուժ կիրառելու համար հանձնաժողովը որոշում է կայացրել դիմել ոստիկանության պետին 2 ծառայողի ծառայությունից ազատելու եւս 2-ին նկատողություն տալու առաջարկով։ ՀԱԲ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը Հայաստանում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առաքելության շրջանակներում այցելել է Վայոց ձորի սահմանամերձ շրջան, հանդիպել է շփման գծում տեղակայված Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների հրամանատարների, տեղական իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Նա նաև ուսումնասիրել է գնդակոծության ենթարկված վայրերը, զրուցել մարտական գործողություններին մասնակցած զինծառայողների հետ։ Ռուսաստանում մասնակի զորահավաք հայտարարելուց հետո երկիրը լքել ցանկացողների հոսքը շարունակում է աճել։ Դրա հետևանքով ավիատոմսերն առաջիկա օրերի համար շատ արագ սպառվել են կամ դրանց գները բարձրացել են մի քանի անգամ։ Զվարթնոց միջազգային օդանավակայանից ռադարին հայտնել են, թե սեպտեմբերի 20-ից 22-ը Մոսկվայից Երևան իրականացվել է 44 չվերթ, իսկ սեպտեմբերի 17-ից 18-ը 31 չվերթ։
Իսրայելի վարչապետ Յայիր Լապիդը և իսրայելական Էլ-Ալ ավիաընկերության ղեկավարը խորհրդակցություն են անցկացրել Ռուսաստանից Իսրայել թռիչքների հնարավոր ավելացման շուրջ։ Նպատակը դուրս բերել այն ռուսաստանցիներին, ովքեր իրավունք ունեն հայրենադարձվել Իսրայել և ցանկանում են խուսափել Ուկրաինայում պատերազմին մասնակցելու համար զորակոչվելուց։ Ըստ Իսրայելի ԱԳՆ գլխավոր տնօրենի, կառավարության հրամանով երկրում նախապատրաստական աշխատանքներ են սկսվել հայրենադարձների ժամանման համար։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը սենատի քննարկման է ներկայացրել Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսիի թեկնածությունը Ռուսաստանում դեսպանի պաշտոնի համար։ Տեղեկությունը հայտնում է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Ավելի վաղ Ռուսաստանը համաձայնել էր նրա նշանակմանը։ Ղրղստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարել է, որ Բիշկեկը նախաձեռնում է Տաջիկստանին հապկից բացառելու ընթացակարգ։ Ղրղստանի և Տաջիկստանի սահմանին իրավիճակը սրվել է սեպտեմբերի 14-ին, մի քանի տասնյակ զոհեր կան։ Իրանում անվտանգության ուժերի կողմից առնվազն 31 խաղաղ բնակիչ է սպանվել մի քանի օր 30 նահանգների 100 քաղաքներում շարունակվող զանգվածային բողոքի ցույցերի ժամանակ։ Դրանք բռնկվել են 22-ամյա Մահսա Ամինիի ձերբակալությունից և մահից հետո։